Սա քաղաքական ռեպրեսիաների հերթական փուլն է։ Այն փաստաթուղթը, որ հավանաբար Նիկոլ Փաշինյանի ձեռքով գրվել է, հիմք է հանդիսացել բազմաթիվ խուզարկությունների եւ ձերբակալությունների, մի բառով կարող եմ ընդամենը նկարագրել, աբսուրդ է, որովհետեւ այն ամեն ինչը, ինչ որ նկարագրված էր այդ փաստաթուղթը, այնտեղ որևէ հակաիրավական գործողություն չկար, բայց ես շատ լավ տեսնում եմ, որ Փաշինյանի հերթական հիստերիաների արդյունքում է այս ամեն ինչը տեղի ունենում։ Նա ամեն դեպքում ունի անհանգստություն Փաշինյանը, եւ մենք վերջին մի քանի ամսվա ընթացքում դա տեսնում էինք իր վարքագծից եւ ելույթներից եւ իր տարօրինակ գրառումներից եւ այլն, եւ այս պահին չեզոքացնելով այս ակտիվը, հաջորդ քայլը վստահ եմ, որ լինելու է եկեղեցու նկատմամբ իր գրոհի շարունակությունը, այսինքն այն բաները, հա, գրառումները, որոնք որ անում էր, ըստ էության նախապատրաստում էին բոլորին իր հաջորդ քայլերը, որոնք որ պետք է արվեն եկեղեցու նկատմամբ։ Իսկ ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ սա քաղաքական ռեպրեսիաների փուլ է, այստեղ որևէ իրավական գործընթաց չկա, այս ամեն ինչի տակ որևէ իրավական հիմնավորում գտնել հնարավոր չէ։ Ես չեմ կասկածում, որ ձերբակալվածներից շատ շատերին կալանավորելու են, որովհետև այդպես է ուզում Նիկոլ Փաշինյանը, եւ իր կամակատար դարձած իրավապահ համակարգը դա ապահովելու է իր համար, բայց սա հերթական այսպես ջուր գործն է լինելու, որոնք շատ արագ այսպես քանդվելու են եւ որևէ իրավական հետևանք չեն ունենալու։ Բայց։